Հետո եկան ասեցին, որ ավտոբուսներ են տրամադրում, որ դուրս գանք, վարելիք չկար։ Քիչ միջ բաժանին 5 լիտրից չի հասել, զորով մի կերպ հասրեմ, ճարելա ամուսինս դուրս ենք եկել։ Ասեցին, սուտկայուկես ժամանակ ունենք դուրս գալու համար, սուտկայուկեսը դառնեց, որ մի 3-4 ժամ ձգեցել, ասել եմ եկել դուրս գալու, ոչ մի բան չենք հասցրել հանենք, բացածը։ Ce, banci ca merita. O achine ca mai este ce? E să pătit am pofchi se neac nere ira în chelnaie. Sărbători, Stăgtăgăi s-a făcut de cără, stăgtăl o să ne zaci cără. De mine când e, schis rai de se cumez de cără, stăgtăgăi. Într-amu, că anii o covec? Tasnumec. Դես դպրոցից եկ գալուս եկ տուն, հենց ասա տուն, որ մտնեմ տուն բանա, սկսես դրեմ պալը բան, դրենց խպելը սկսեցին, մամաս բանա երեխեքին ավակեց, մտանք տուն մեր պատվալը տանը, ուշ դրենց հոր բան փոխեցին գնացին կարևան են պատվալը, դրենց ավտոր եկալ տարա բաների պատվա։ Բուր մեր Արցախի եմ բուրի մոտի բանը պատվալը։ Տարամ ընդեսը հավաքված էին մի քանի պատվալ կար ուշը։